Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող արդարադատության նախարար Սրբուհի Գալյան։ Համեցեք, տիկին Գալյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նախագծով առաջարկվում է սահմանել ընդհանուր կարգավորում, ըստ որի քրեական դատավարությունում վերաքննիչ բողոքները որպես կանոն կքննվեն գրավոր ընթացակարգով, այսինքն ըստ էության ամրագրվում է վերաքննիչ բողոքները գրավոր ընթացակարգով քննելու ընդհանուր օրենսդրական կանխավարկած, սահմանելով միայն որոշակի բացառիկ դեպքեր դրանից շեղվելու համար։ Հատուկ նշեմ, որ քրեական դատավարությունում գրավոր ընթացակարգը նորություն չէ, այժմ էլ կան որոշ վարույթներ, որոնք քննվում են գրավոր ընթացակարգով, եւ նախագծով այդ վարույթների ցանկին ավելանում է վերաքննության վարույթն ամբողջությամբ։ Բացառություն են լինելու այն դեպքերը, երբ կողմի միջնորդությամբ կամ սեփական նախաձեռնությամբ դատարանը գա եզրահանգման, որ վերաքննություն անհրաժեշտ է իրականացնել բանավոր ընթացակարգով, կամ երբ վերաքննիչ դատարանը բավարարի նոր ապացույցներ ներկայացնելու կամ ապացույցներ հետազոտելու կողմի միջնորդությունը։ Նախագծով նման բացառությունների սահմանումը պայմանավորված է անհրաժեշտ արդար դատաքննության իրավունքի պատշաճ երաշխավորման համար, ընդ որում դատարանը չի կարող կամայականորեն կիրառել այս կարգավորումը, քանի որ ընդհանուր կանոն լինելու է գրավոր ընթացակարգը, յուրաքանչյուր դեպքում դատարանը նման որոշում կայացնելիս պետք է պատճառաբանի այդ որոշումը եւ հիմնավորի, թե ինչու է շեղվել այդ կանոնից։ Քանի որ սահմանվում է բողոքների քննության գրավոր ընթացակարգ, ենթադրվում է, որ սա հանգեցնելու է դատարանի ծանրաբեռնվածության թեթևացմանը եւ բողոքների ավելի արդյունավետ քննությանը։ Հետևաբար, որպես հաջորդ քայլ նախագծով սահմանվում է, որ վերաքննիչ բողոքների քննությունը պետք է տևի 6 ամիս, այսինքն սահմանվում է բողոքների քննության 6 ամսյա ժամկետ, որը դատարանի պատճառաբանված որոշմամբ կարող է երկարաձգվել միայն մեկ անգամ 4 ամիս ժամկետով, եւ այս երկարաձգման հնարավորությունը սահմանվել է իրականում շահագրգիռ մարմինների հետ քննարկումների արդյունքում։ Մի շարք մարմիններ մեզ ներկայացրել են առաջարկներ, որոնց համաձայն 6 ամսյա ժամկետը հնարավոր է, որ ներկա պայմաններում շատ կարճ ժամկետ է, եւ մենք պետք է հնարավորություն տանք դատարաններին գոնե այս փուլում, գոնե մեկ անգամ այդ ժամկետը երկարացնել, եւ մենք գնացել ենք ընդառաջ իհարկե այդ առաջարկներին։ Այս համատեքստում քրեական գործերով վերաքննիչ բողոքների մեծաքանակության պայմաններում գրավոր ընթացակարգի կիրառումը եւ միաժամանակ վերաքննիչ բողոքների քննության հստակ ժամկետների սահմանումը կնպաստի արդարադատության որակի եւ արդյունավետության բարձրացմանը, կերաշխավորի գործերի քննության ողջամիտ ժամկետների պահպանումը, բացառելով նաեւ բանավոր քննության ժամանակ թույլ տրվող դատավարական չարաշահումները եւ գործերի անհարկի ձգձգումները։ Ես կցանկանայի նաեւ զուգահեռ տանել քաղաքացիական դատավարության հետ, նշելով, որ քաղաքացիական դատավարության շրջանակներում ներկայում վերաքննիչ բողոքները քննվում են գրավոր ընթացակարգով եւ դրանց քննության համար կա եւս սահմանված ժամկետ, որը կրկին 6 ամիսն է, եւ ըստ էության այդ ժամկետները այսօր կարելի է արձանագրել, որ որպես կանոն պահպանվում են։ Եւ օգտվելով առիթից կուզենայի նշել, որ սա այն բազմաթիվ նախաձեռնություններից մեկն է, որը միտված է արագ ու արդյունավետ դատաքննության ապահովմանը, իսկ մյուս նախաձեռնությունները ըստ հերթականության կներկայացնենք ձեր դատին, բոլորն էլ միտված են լինելու դատարաններում գործերի արագ ու արդյունավետ քննության ապահովմանը։ Եւ մի բան էլ ավելացնեմ, որ քաղաքացիական դատարանում ունենք այսօր բավականին լավ վիճակ գործերի քննության տեմպի հետ կապված, եւ սա պայմանավորված էր մեկ փոփոխությամբ, այն է մինչեւ 200,000 դրամ գումարի բռնագանձման պահանջների քննությունը նոտարներին հանձնելու կարգավորում նախատեսելն էր հաջողության գրավականը, եւ այդպիսով կարող ենք արձանագրել, որ նախորդ տարվա ընթացքում մենք ունեցել ենք 80%-ով դատարանի բեռնաթափում գործերի, այսինքն մենք 80% դեպքերում բացառել ենք, որպեսզի հայցերը ներկայացվեն քաղաքացիական դատարան, եւ այս օրինակ լուծումներ նաեւ ցանկանում ենք առաջարկել մյուս դատավարությունների շրջանակներում, որպեսզի ի վերջո կարողանանք ինչ-որ չափով նվազեցնել դատարանների ծանրաբեռնվածությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Գալյան։ Հիմա այս նախագիծը եւ նրա ընդունման պարագայում նշանակում է մենք վստահ կասենք, որ քրեական գործերով վերաքննիչ դատավարությունները 1 տարուց ավել չեն տևի։ Պարոն վարչապետ, հա, 6 պլյուս 4, 10 ամիս ավել։ Դա կանոնն է։ Ես կարծում եմ, ձեր հարցը միտված է նաև նրան, թե ինչ կլինի, եթե դրանք տևեն 10 ամիս եւ ավել, որովհետեւ պրակտիկայում նման դեպքերը մենք չենք կարող բացառել։ Նման իրավիճակներում գործի քննության հետ կապված որևէ բան տեղի չի ունենա, որովհետև ժամկետի սպառումը չի ենթադրի, որ քրեական գործի քննությունը այդ փուլում կավարտվի։ Ոչ, պետք է դատարանը միևնույնն է որոշում կայացնի, այսինքն կողմերի համար նշանակություն չի ունենա, բայց դատավորի համար միանշանակ կունենա նշանակություն կարգապահական պատասխանատվության տեսքով։ Այսինքն պետք է շատ ծանրակշիռ հիմնավորումը լինի, թե ինչի է 10 ամսից ավել դատավարությունը տևել։ Եթե չկա այդ շատ ծանրակշիռ հիմնավորումը, դա արդեն կարգապահական պատասխանատվության հիմք է։ Այո, եւ ոչ միայն, որովհետեւ սկզբունքը հետեւյալն է՝ ցանկացած դեպքում պետք է տևի 6 ամիս, ծանրակշիռ հիմնավորումը պատճառաբանված որոշման տեսքով պետք է լինի, որպեսզի եւս 4 ամիս գործի քննությունը երկարացվի, եւ եթե նույնիսկ այդ որոշումը պատճառաբանված չլինի, հնարավոր է կրկին առաջանա դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու հարց։ Շատ լավ։ Կան հարցեր, դիտարկումներ։ Չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։